Ովքեր են առաքելականները, այսօրվա մեր նյութի վերնագիրն է սա, տարակուսանքի մեջ ընկաք, զարմացաք, աշխարհում բազմաթիվ քրիստոնեական համայնքներ կան և որքան համայնք, այնքան անուն, իրարից տարբերվող որոշակի հավատալիքներով և անգամ դավաբանական տարբերություններով, մի շարք պարագաներում անգամ իրար հակադիր։ Մենք հայ ենք և մեզ համար կարևորը այն է, թե ինչպիսին է քրիստոնեությունը հայության մեջ, թեև Քրիստոսի եկեղեցին համամարտկային է, համաշխարհային է, տիեզերական է, որովհետև եկեղեցու մի անբաժանելի մաս արդեն երկնքում է գտնվում, չէ՞, հաղթական եկեղեցին, մենք պատերազմող եկեղեցին ենք։ Մեր ազգի մեջ քրիստոնեության վերաբերյալ թյուր կարծիք կա, սխալ հասկացված, խեղաթյուրված կարծիք, որ հարյուրամյակների ընթացքում սերմանել են մարդկանց մեջ, այո, սերմանել են, որ մենք առաքելական ենք, եթե մեկ աստվածապաշտ է ու առաքելական չէ, այսինքն չի պատկանում առաքելական անունով եկեղեցուն, ինչ է, աղանդ է, նա որ առաքելական չէ, աղանդ է։ Եվ այդպիսիներին, եթե հարցում հղենք ասելով, կարող ես բնութագիրը տալ, կամ բացատրել, ինչ է աղանդը, կպապանձվեն ու կմնան և այդ նույն խոսքը, դե եթե առաքելական չի աղանդ է։ Միայն հասարակ մահկանացուները չեն, որ այս բան ասում են, առավել նրանց սովորեցնողները կղերական դասը։ Եվ քանի որ իրենք մաս են կազմում համաշխարհային էկումենիկ շարժման, գիտեք սա ինչ շարժում է, քրիստոնեական բոլոր համայնքներին միավորելու, առաջի հայացքից դրանից լավ բան, ոչ մի բաժանումներ չլինի, բոլորը մեկ լինեն, բայց միշտ տապեք գնահատական տալու, որովհետև դրան զուգահեռ ընթանում է գործընթացը կրոնները միավորելու։ Այլ կերպ ասած, էկումենիկ շարժումը իրենք չէ, որ սկսել են, անտեսանելիները իրենց օդնյակներում որոշումներ ընդունել են և պարտադրել են, որ այդպես պիտի լինի։ Երբ որ կրոնները միավորվեն, այն ժամանակ պայմանը մեկն է, Հիսուս Աստված չէ, ինքը չէ միայն միակ փրկիչը, այլ բոլոր կրոնների առաջնորդները իրենք ինքնին փրկիչներ են համարում, այլ կերպ ասած, Քրիստոսի անձը պիտի ուրացվի։ Եվ հետո ինչ պիտի տեղի ունենա, Հայտնություն 17-րդ գլուխ, կրոնական Բաբելոնը, երբ որ պիղծ եռամիության երրորդության երրորդ անձնավորությունը սուտ մարգարեն բոլոր կրոններին պիտի առաջնորդի։ Ահա թե ինչպիսի գործընթաց է տեղի ունենում, հետևաբար, քանի որ իրենք էկումենիկ շարժման մեջ են, քաղաքականություն են վարում, իրենց յուրայինների շրջանում, մոտիկների մոտ, միշտ ասելով, որ եթե մեկ առաքելական չի, անշուշտ որ աղանդ է, բայց հանրության մեջ բարձրաձայնում են, որ մյուսները դե նրանք բողոքական են, հետևում են Մարտին Լյութերի դրած սկզբունքներին և նրա հետևորդներն են հանդիսանում։ Բողոքականներ, մի հատ հարց տանք, մենք որևէ մեկի դեմ չենք բողոքում, ընդհակառակը միշտ գոհնակ սիրտ ունենք ըստ Աստծո խոսքի։ Ծիծաղելի գաղափարներ, որ եթե առաքելական չես, և խոսքը մարդահնար կառույցի մասին է, ուրեմն չես փրկվի։ Հնարավոր ամենաբարձր ձայնով կարող եք ծիծաղել, տանը։ Բայց այդ առաքելական անունը որտեղից է առաջացել։ Եկեք կարդանք Աստծո սրբազան խոսքից Եփեսացիներին գրած Պողոս առաքյալի նամակից 2-րդ գլուխ 19-ից 22 համարները։ Ուրեմն սրանից հետո
դուք օտար ու պանդուխ չեք, հապա սուրբերի քաղաքացիները եւ Աստծո ընտանիքը առաքյալների եւ մարգարեների հիման վրա շինված, որի անկյունին գլուխը Հիսուս Քրիստոսն է, որով բոլոր շենքը մեկտեղ հարմարությամբ կազմված կաճի սուրբ տաճարը կլա Տիրոջմով, որով դուք էլ մեկտեղ կշինվիք Աստծո բնականon լինելու Սուրբ Հոգիով։ Առաքյալների հիման վրա հաստատված, սարքված, ինչ ասել է սա, առաքյալի անձի վրա, ասում են այո, և ձեզ մեջ բերում անեմ իրենց պաշտոնական կայքից, առաքելական կամ առաքելականությամբ օժտված է այն եկեղեցին, որը հիմնված է որևէ առաքյալի ձեռքով և իշխանությունը առաքելական ձեռնադրության շարունակությունն է, առաքյալից մեկին, դրանից հետո սերունդներին, դրանք են համարվում իրական առաքելականները, որ Թադեոս և Բարդեղոմեոս առաքյալներն են հիմնադրել Հայաստանում առաքելական եկեղեցին, 66 թվականին Թադեոս առաքյալը սպանվել է, բայց ձեռնադրել է կաթողիկոս և առաքելական իշխանությունը փոխանցել է նրան, Սուրբ գրքում կարող եք ցույց տալ կաթողիկոս անուն, սա մարդահնար մի բան է, ՆՍՕՏՏ նորին Սուրբ օծություն Տեր, Տերած, Տեր Հիսուսին է վայելում միայն, դա իր փառքն է արտահայտում, եթե մարդու վրա այդպիսի անուն դրվի, նշանակում է Քրիստոսի փառքի գողերն են սրանք։ Ասում են, քանի որ Հայաստանում հեթանոսություն էր, ամեն բան գաղտնի եղել, քրիստոնեությունն էլ գաղտնի ձևով այդպես առաջացել է, իրար հետևից կաթողիկոսներ են փոխվել, սերունդներ են եկել, հերթականությամբ ձեռնադրվել են, մինչև Գրիգոր Լուսավորիչ Պարթևը եկավ Հայաստան և 301 թվականին քրիստոնեությունը որպես պետական կրոն հռչակվեց։ Այսինքն 240 տարվա բացություն կա, հասկանում եք, ճեղքված կա։ Եվ այդ ամբողջ ընթացքում առաքելականությունը հաջորդաբար շարունակվեց։ Հեքիաթ, պատահական չէ, որ կոչվում են առասպելականներ։ Միթե առաքյալների հիման վրա շինված եկեղեցին նշանակում է անձի վրա շինված, այս պարագայում Թադեոսի և Բարդեղոմեոսի անձերի վրա, ոմանք ակնարկում են այն օրինակը, որ Տեր Հիսուս Պետրոսին ասաց։ Եկեք կարդանք Մատթեոս 16-րդ գլուխ 13-ից 19 համարները։ Հիսուս Փիլիպոսի Կեսարիայի կողմերը երթալով իր աշակերտներին հարցրեց և ասավ. Մարդիկ ով կսեն, թե ես եմ որդին մարդու։ Անոնք կսին, ոմանք կսեն, թե Հովհաննես Մկրտիչն ես, ուրիշները Եղիան, ուրիշները Երեմիան կամ մարգարեներից մեկը։ Ըսավ անոնց, հապա դուք ինձ համար ով կսեք, թե եմ։ Սիմոն Պետրոս պատասխան տվեց և ասաց. Դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին։ Հիսուս ասավ անոր. Երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, վասնզի մարմին և արյուն քեզ չհայտնեց սա, հապա իմ հայրս, որ երկինքն է։ Ես քեզ կսեմ, թե դու Պետրոս ես, և այս վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցիս, և դժոխքին դռները անոր պիտի չհաղթեն։ Երկնքի թագավորության բանալիները քեզ պիտի տամ, և ինչ որ երկրի վրա կապես, երկնքի մեջ կապված պիտի լինի, և ինչ որ երկրի վրա արձակես, երկնքի մեջ արձակված պիտի լինի։ Այդքան աշակերտների մեջ Հիսուս Պետրոսին ասաց. Իմ եկեղեցիս այդ վեմի վրա պիտի շինեմ, երկնքի բանալիները քեզ պիտի տամ, էս ի՞նչ էր։ Տեր Հիսուս Պետրոսին մյուս առաքյալներից առանձնացրեց, միայն նրանով էր, որ եկեղեցին պիտի հիմնվեր և առաջնորդվեր։ Դրա համար է, որ կաթոլիկները Պետրոս առաքյալին սեփականացրել են։
ասում են նա մեր առաջին պապն է հանդիսանում եւ նրա ձեռքին է երկնքի բանալիները եւ պատահական չէ որ դարերի ընթացքում ինդուլգենցիաներ է ծախել կաթոլիկ եկեղեցին գիտեք դա ինչ է փրկագին երկինք մտնելու իրավունք փողը կտաս կմտնես երկինք չես տա կգնաս դժոխք երկնքի բանալիները արդյոք Աստված մարդուն կվստահի դա ում ձեռքին է այդ բանալիները հայտնություն առաջի գլուխ Հովանես Առաքյալը իր փառքի մեջ Տեր Հիսուսին տեսավ եւ ասում է մեռելի նման գետին անկա այդ փառքից Հիսուս ձեռքը դրեց վրան եւ 18 համար ասաց մի վախեցիր ես եմ առաջինն եւ վերջինը ես նա եմ որ մեռա եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից եւ երկնքի դժոխքի եւ ամեն ինչի իրավունքը ու բանալին նրա ձեռքում է բայց ինչ է նշանակում բանալիները քեզ պիտի տան սա Պետրոսին եւ մյուս առաքյալներին տված իշխանություն էր գրված է չէ որ նրանց ուղարկեց եւ ասաց իշխանություն է ձեզ տրված որ բորոտներին բուժեք դևեր հանեք մարդկանց մեջից չէ անգամ մեռելներին հարություն տակ սա կոչվում է առաքելական իշխանություն որ միայն առաքյալների աշակերտների ժամանակաշրջանում գործեց չէ որ ձեր մեջ առաքելական նշաններ եղան ամեն սքանչիլիկներով եւ հրաշքներով առաքյալների մեջ դա տեղի ունեցավ իսկ ինչ է նշանակում այդ վեմի վրա եկեղեցիս պիտի հիմնեմ Պետրոսի անձի վրա երբեք Պետրոսի դավանության վրա դու ես կենթանի Աստծո որդին Քրիստոսը ուրեմն առաքելական ձեռնադրության շարունակություն չկա Արդյոք Թադևոս եւ Բարտեղոմեոս առաքյալները ծիսական եկեղեցի հիմնեցին իհարկե որ ոչ քահանայական կարգ սահմանեցին կրկնակի անգամ ոչ անկարելի էր նման բան Քրիստոսի հարությամբ հին ուխտի տնտեսությունը փակվեց որ էր օրենքի շրջան եւ սկսեց նոր դարաշրջան այն է շնորհքի դարաշրջանը հետեւաբար կանգ առավ ծիսական բոլոր բաները քահանայական կարգը կանգ առավ քահանան ինչի համար էր կարգված ծեսեր անելու եւ զոհեր անելու համար Քրիստոսով այդ ամենը կանգնեց Էլ ինչ զոհ անելու պետքություն կար, երբ որ 2000 տարի առաջ, աշխարհի սկզբից առաջ, նախասամանյալ եւ մորթվյալ գառնուկը Հիսուս Քրիստոսը հայտնվեց եւ մեկ անգամ զոհ ու պատարակ լինելով մշտնջենապես մեղքը ջնջեց։ Մեկ զոհ ինչ է նշանակում? Պատարակ լինել։ Մեկ անգամ պատարակ եղավ, էլ պետքություն ունես պատարակ անելու, երբեք։ Եկեղեցու դարաշրջանին, որը սկսվում է Տեր Հիսուսի հարությամբ, այլ կերպ ասած նոր ուխտի շրջանին, շնորհքի շրջանին, քահանայական կարգ չկա, որտեղ զոհ անելու պետքություն չկա։ Եկեք քննենք միասին։ Եփեսացիս 4 գլուխ 11-ից 13 համարները։ Եվ Տերը մի քանիսին տվեց առաքյալներ լինելու, ներկայիս կան առաքյալներ, սրանք օրիջինալ ընտրված առաքյալներն են։ Մի քանիսին մարգարեներ անցումային շրջանին մարգարեներ եղան, որովհետև գիրքը ամբողջացած չէր, օրինակ Ագոբոսը ելավ եւ բաներ ասավ ու ճշմարտություն եղավ։ Եվ նաև ներկայիս երբ որ մենք Աստծո խոսքից վերցնում ենք խորհուրդները եւ ներկայացնում ենք, սա էլ մարգարեություն անել է, ոչ թե օդից բռնած բաներ, ոչ թե մարդու սրտի ցանկության համեմատ բաներ, այլ Աստծո խոսքի ճշմարտության վրա հիմնված բաներ։ Մեկ քանիսին ավետանիչներ, մեկ քանիսին հովիվներ եւ վարդապետներ,
Սրբերի կատարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, միջև ամենքս էլ հասնենք հավատքի եւ Աստծո որդուն ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ լինելու հասուն Քրիստոսով, Քրիստոսի լման հասակի չափին հասնելու համար։ Այս շարքում քահանա գրված կա, հանդիպեցիք, չկա։ Նորուխտի շրջանին քահանայական կարգ չկա, սակայն կա մեկ քահանապետ Մելքիսեդեկի կարգի նման, անանցանելի, հավիտենական, որ իր արյունով երկնային սրբարանում պատրաստ է մեղքերի թողություն եւ քավություն տալ նրանց, ովքեր որ հավատքով եւ աղոթքով գնում են նրան եւ խնդրում են։ Եբրայեցիների գրած նամակում շատ ակնառու է այդ բանը գրված, եկեք կարդանք Եբրայեցիներին գրած նամակ 10-րդ գլուխ 11-ից 14 համարները։ Ամեն քահանա ամեն օր իր պաշտոնի մեջ կկենա եւ նույն զոհերը շատ անգամ կմատուցանե, որոնք երբեք չեն կարող մեղքերը ջնջել։ Ամեն օր մեղքերի համար պատարակ էր արվում։ Ամեն օր մեղքերը խոստովանվում մեկդի էր դրվում, բայց հաջորդ պահին նորից մեղք էին գործում։ Ուրեմն անկատար էր այդ քահանայական կարգը։ Բայց ասիկա Տեր Հիսուս մեկ զոհ մատուցանելով մեղքերի համար մշտնջենապես Աստծո աջ կողմը նստավ։ Եվ անկե հետո կսպասե միջև իր թշնամիների իր ոտքերին պատվանդան դրվին, վասնզի մեկ պատարակով մշտնջենապես կատարյալներավ սրբվածներին։ Ուրեմն այլևս անասունի զոհ անելու պետքություն կա։ Երբեք, բայց արի ու տես, որ հասարակ մարդկանց չիմացող, աչի ու ձախ ձեռքի տարբերությունը չիմացող, նրանց քաջալերում են, որպեսզի մատաղանեն։ Եվ որպեսզի մատաղ արվի, այդ անասունին օրտնված աղ պիտի կերցնեն, բայց որպեսզի այդ անասունին օրտնված աղ կերցնեն, աղի համար պիտի վճարվի։ Ուրեմն հասկանում ենք ինչ է կատարվում։ Բիզնես պրոյեկտ է սա։ Ցույց տվեք նոր կտականում առաքելական որևէ գրություն, որևէ տեղ, որ ասում է Ծեսարեք։ Չկա նման բան։ Քրիստոս վերջ տվեց այդ ծեսերին։ Ծիսական համակարգը ավարտված է։ Ոչ միայն այդքանը, Եբրայեցիս 9-րդ գլուխ 14 համար։ Հիսուս Քրիստոս հավիտենական հոգու ձեռքով իր անձը անարատ պատարակ մատուցանեց Աստծո, որպեսզի մենք մեռած գործերից ետ դառնալով կենդանի Աստծուն պաշտենք, որոնք են այդ մեռած գործերը, անօգուտ ծեսերը, դատարկ, որոնք մարդու սիրտը չեն լցնում, սիրտը չեն փոխում։ Ուրեմն որակվեց այդ ծեսերը որպես անօգուտ։ Արդյոք Պողոս առաքյալը կամ առաքյալներից որևէ մեկը քահանա ձեռնադրվեցին։ Ոչ, եթե նրանք քահանա չեն ձեռնադրվել, արդյոք իրենցից հետո եկողներին քահանա պիտի ձեռնադրեին։ Ուրեմն նման բան չկա։ Քահանայական կարգը նոր ուխտի շրջանին մարդահնար է եւ սա որակվում է որպես Նիկողայոսյան գործեր, այսինքն ժողովրդի վրա տիրելու։ Եվ ամբողջական համապատասխանությունը Լաուդիկեի եկեղեցու բնորոշմանը։ Նոր ուխտի շրջանը եղբայրասիրություն է։ Պողոս առաքյալը, մյուս առաքյալները իրենց բարձր դասեցին հասարակ հավատացյալներից։ Եղբայրական հարաբերություն կար նրանց մեջ հաստատված, հավասարը հավասարի հետ։ Արդյոք նոր կտականով պատվերաններ կատարված հատուկ դիզայնով հանդերձներ հագնելու, հատուկ գավազաններ կրելու,
84 սանտիմետրանոց գլխակներ կրելու։ Մարդահնար են այս ամենը։ Աչքի առաջ տպավորություն գործելու։ Նման բան չի պատվիրված։ Առաքելականությունը անձի վրա հիմնված չէ։ Կորինթոսի եկեղեցում անձի խնդիր էր առաջացել։ Եկեք կարդանք Կորինթացիներին առաջին նամակում Պողոս առաքյալը հետևյալն է գրում։ Առաջի գլուխ 12-13 համարները։ Հիմա սա կսեմ ձեզ, որպես թե ձեզ մեկ քանիսը կսեն, թե ես Պողոսյանն եմ, ու մյուսը թե ես Ապողոսյանը, եւ ուրիշները թե ես Կեփասյան, եւ մյուսը թե ես Քրիստոսյան, միթե Քրիստոս բաժանված է, միթե Պողոս խաչը ելավ ձեզ համար։ Եվ նույն թղթի, նույն նամակի 3-րդ գլխում, եկեք դրանք էլ կարդանք այդ համարները, 3-4 համարներն է, ասում է դուք այնքան մարմնավոր եք, որ ձեզ որպես թե հոգևորների չկարողացա խոսեմ։ Որովհետև տակավին ձեր մեջ նախանձ եւ հակառակություն եւ բաժանումներ կան, չէ որ մարմնավոր եք եւ մարդկայնորեն կքալեք։ Վասնզի ձեզ մեկը ասե թե ես Պողոսյան եմ, մյուսը թե ես Ապողոսյան, չէ որ մարմնավոր եք, այսինքն այդ բաժանումները բերելով եւ առաքյալների անձի վրա շեշտադրությունը դնելով։ Հասկանում եք ամբողջ խնդիրը ինչու է կայանում։ Ուրեմն քրիստոնեությունը հիմնված է ոչ թե առաքյալների անձերի, այլ նրանց դավանության վրա, ինչպես Պետրոս առաքյալը դավանեց, դու ես կենթանի Աստծո որդին Քրիստոսը, եւ նաեւ գրությունները, որոշ առաքյալների բանավոր ուրեմն դավանությունները չեն գտնում, սակայն գրությունների մեջ է ամեն բան, եւ նրանց գրելու մղողը Սուրբ Հոգին էր, որպեսզի Աստված փառավորվի ամեն բաների մեջ։ Եթե միայն այսքանը ասենք, կիսատ պիտի մնա, որովհետև Աստծո խոսքը հենց սկզբում կարդացինք, նաև ուրիշ բան էլ ակնարկեց։ Առաքյալների եւ ուրիշ մարգարեների հիման վրա ստեղծված մարգարեությունները սկսում են ոչ միայն Եսայից, գիտեք, մարգարեական շարք կա, Եսայից սկսում է, Զաքարիայով ավարտվում, բայց ամբողջ գիրքը մարգարեական է։ Հնգամատյանի հեղինակով է Մովսես, ինչ, մարգարեն, որ Աստված նրան որպես մեծ առաջնորդ անեց, բայց ինքը մարգարե էր, առաջին գրքերի հեղինակը ինքն է, եւ երկրորդ օրինաց 18-րդ գլուխ 15 համարի մեջ մենք կարդում ենք ամբողջ բազմության առջև Մովսես այսպիսի վկայություն արեց ասելով. Աստված իմ եղբայրների միջից ինձ նման մի մարգարե պիտի հանի, նրան ուշադրություն դարձրեք, նրան հետևեք։ Ո՞վ է այդ մարգարեն։ Եսային, Երեմիան, Դանիելը, ո՞վ էր։ Ակնարկությունը Քրիստոսն էր, որ պիտի գար, նրան ուշադրություն դարձրեք, նրա ետևից գնացեք։ Դավիթ թագավորը կարող ենք ասել, որ մարգարե էր։ Այո, մարգարե էր։ 75 սաղմոսները 150-ից իր ձեռքի գրածն են։ Եվ դրանց մեջ բազմաթիվ տեղերում գտնում ենք ակնարկություններ Քրիստոսի մասին։ Եկեք միայն մի տեղից կարդանք եւ դրանով բավարարվենք։ Ուրեմն Սաղմոս 22-ն է 15-ից 18 համարները։ Չորցավ իմ ուժս հողե ամանի մպես, ու լեզուս քիմքիս փակավ, եւ զիս մահվան հողը դրին։ Վասնզի շները 4 կողմը սարին, չարերի ժողովը զիս պատեց։ Միջև այստեղ կարդացողը կարող է ասել. միգուցե Դավիթ մարգարեին է սա վերաբերում։ Լսենք հաջորդը։ Ձեռքերս ու ոտքերս ծակեցին։ Դավթի ձեռքերն ու ոտքերը ծակել են։ Իմ բոլոր ոսկորներս կնամ համրել։ Հովանու 19-ի
36 Անոնք կնային կտեսնեն զիս իմ հանդերձներս ինձ մեջ կբաժնեն ու պատմուճանից վրա վիճակ կձգեն մարգարեության իրականացումը Հովանու 19:24 Մատթեոս 27:35 Ուրեմն մարգարեությունները եւս մատնանշում են Քրիստոսը Քրիստոնեական տարբեր հարանվանություններ կան denominations ռուսերեն դինամինացիաներ մարդկանց ընտրությամբ անուններ են տրված սակայն բոլորին ընդհանրացնողը մեկ անունն է Գործ Առաքելոց 11-րդ գլուխ Բարնաբասը եւ Պողոսը Անտիոք գնացին եւ այնտեղ եկեղեցում գրված է 1 տարի սովորեցրեցին Իսկ 26 համարը հետևյալն է ասում Ամենից առաջ Անտիոքի մեջ աշակերտները ինչ կոչվեցին Քրիստոնյա կոչվեցին Քրիստոնյա եկեք քննության դնենք ինչ է նշանակում քրիստոնյա Բազմաթիվ բնորոշումներ կարող ենք տալ Քրիստոսին հետևող Քրիստոսի իրենց կյանքի մեջ ունեցող Քրիստոսի հոգուց այսինքն Սուրբ Հոգից վերստին ծնունդ ունեցող Քրիստոս որպես Տերը եւ Փրկիչ ու Աստվածը դավանող մի դավանություն որ միջև կյանքի վերջ պիտի գնա Ահա թե ինչ է նշանակում քրիստոնյա Քրիստոսի եկեղեցին հիմնված է Սուրբ Հոգուց շարժված մարգարեների եւ առաքյալների գրությունների հիման վրա Այդ գրությունների միջոցով է ծնունդ առել Քրիստոսի եկեղեցին Ուրեմն Սուրբ Գիրքն է ծնունդ տվել եկեղեցուն Եկեղեցին դուրս կանչված ժողովուրդն է Եկեղեցին սուրբերի հավաքականությունն է Եկեղեցին բոլոր վերստին ծնունդ ունեցողների միությունն է Ամբողջ Սուրբ Գիրքը եւ մասնավորաբար առաքյալների գրությունները նոր ուխտի դարաշրջանի համար ծառայում են որպես վերստին ծնունդ տվող միջոց խոսքից ծնունդ առնել Սուրբ Հոգուց ծնունդ առնել եւ նաեւ մեզ համար որպես հոգեվոր կերակուր նաեւ մեզ համար որպես զինվելու միջոց չարի դեմ այս հայտարարված անտեսանելի հոգեվոր պատերազմի մեջ ուրեմն ինչպես կարող է մեկը ասել թե ինքը առաքելական է Կոչվել կարող է, կոչվել Եթե հավատում է սրբերի բարեխոսությանը եւ միջնորդությանը Երբ Աստծո խոսքը շատ հստակ է, որ կա մեկ միջնորդ եւ մեկ բարեխոս, նրա անունը Հիսուս Քրիստոս է, ապացույց Հռոմեացիս 8-րդ գլուխ 34 համար Քրիստոս է, որ մեզ համար մեռավ Մանավանդ որ մեզ համար էլ հարություն առավ եւ Աստծո աջ կողմում նստած մեզ համար ինչ է բարեխոս է Երբ որ ասում ենք բարեխոս հասկանում ենք մեղքերի թողության եւ քավության համար եւ միայն Հիսուս Քրիստոսի արյունն է որ կարող է թողություն եւ քավություն շնորհել Բարեխոսություն նաև կարող է լինել հետևյալ կերպ, երբ որ մենք մեր եղբոր կամ քրոջ հիվանդության համար կամ փորձություններից ազատվելու համար Տիրոջ առջև բարեխոսական աղոթք ենք անում։ Սակայն մեղքերի թողության համար միայն Տեր Հիսուսի արյունը։ Նաև տանը կարող եք քննել ձեզ համարներ տամ, բարեխոս եւ միջնորդ լինելու Տեր Հիսուսի միակ լինելը Եբրայեցիս 7:25 Հովանու առաջին ընթանական թուղթ 2:1 Տիմոթեոսի առաջին նամակ 2:5 Եբրայեցիներին գրած նամակի 8:6 9:15 12:24 աղաղակող փաստեր են 1 ու 2 չէ լեցուն այսպիսի համարներ Այսքանից հետո Սրբերի բարեխոսությունը ինչ է խաբեություն
Ինչպես մեկը կարող է լինել առաքելական, հիշեցում, առաքյալների գրածներով առաջնորդվող եւ հավատա հոգեհանգստին։ Մարդը չի կարող հոգեհանգիստ անել, որքան էլ որ կրոնական ամենաբարձր պաշտոն ունենա, որովհետև հոգեհանգիստ անում է Աստված։ Եվ ում է անում հոգեհանգիստ, ովքեր որ շատ փող են տալիս, ում է անում բոլոր վերստին ծնունդ ունեցող հավատացյալներին, այն պահին, երբ որ ճշմարիտ հավատացյալի սիրտը դադարում է բաբախելուց եւ Աստծո հրեշտակները նրան առնում տանում են երկինք, այդ պահից սկսած նրա հոգուն հանգստություն է տրվում եւ Աստծո դրախտի մեջ նրանք խաղաղության մեջ են, նրանք ազատագրված են մարմնի ծանրությունից, բայց անհավատ մարդկանց համար հոգեհանգիստ անելը իրապես որ խարդախություն է սա։ Որովհետև Եբրայեցիս 9-րդ գլուխ 27 համարում ասում է. մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ Այս կյանքի մեջ է որոշվում ամեն մի անձնավորության հավիտենական մնայուն տեղը։ Կամ Աստծո դրախտի մեջ Աստծո հետ միասին հավիտյանս հավիտենից, կամ դժոխքի կրակների մեջ սատանայի եւ բոլոր անհավատների հետ ընկերացած տանջանք, որ վերջ չունի բոլորովին։ Որտեղ է գրված, որ խորանում նկար պատկեր դրեք ու պաշտեք, դրա առջև խոնարհվեք եւ խունկ ծխեք, նման մի բան կա գրված, դեռ ավելին հակառակը կա գրված, դատապարտող, երկրորդ օրինակ 4 գլուխ 16 համար, անօրենություն մի արեք, ձեզ կուրք կամ որևէ բանի պատկեր, թե արուի եւ թե էքի նմանությամբ, այսինքն մարդու նմանությամբ, պատկեր չանեք ու չպաշտեք, Աստված դա որակում է որպես անօրենություն։ Դե ասում են ինչ կա, Մարիամի եւ մանուկ Հիսուսի նկարն է, ինչ սխալ բան կա դրա մեջ։ Աստծո խոսքն է ասում, Աստծո հրահանգն է։ Եվ ով ասա, որ այդ նկարի մեջ Մարիամը եւ Հիսուսն են։ Դա նկարի չի, մտահաղացումն է, ինչպես ուզել են, այնպես էլ նկարել է։ Տերը արգելում է այդ բանը անել։ Առաքելական որ գրության մեջ կա, որ ավանդություններով շարժվեք։ Հրեաներն էլ ունեին շատ մարդկային շինծու ավանդություններ, որոնց համար Տեր Հիսուս նրանց սաստիկ այպանեց։ Ուղղակի դատապարտության խոսքեր ասում, եկեք կարդանք Մատթեոս 16-րդ գլուխ 6-րդ համարի 2-րդ մասից մինչև 9։ Այսպես ձեր ավանդությունների պատճառով Աստծո պատվիրանները խափանած եք, կեղծավորներ, աղեք մարգարեություն հրավ ձեր վրա Եսային եւ Էսավ։ Այս ժողովուրդը միայն շրթուկներով զիս կպատվե, բայց իրենց սիրտը հեռացած եւ զատված է ինձ մե։ Եսայի 29:13-ը Տեր Հիսուս մեջ բերեց։ Ու պարապ տեղը զիս կպաշտեն մարդոց պատվիրած բաները իբրև վարդապետություն սովորեցնելով։ 2000 տարի է անցել, նույնն է պարագան նաև մեր օրերում մարդահնար ավանդություններով ուղղակի մոլորեցրել են մարդկանց։ Մարկոս ավետանիչը հավելյալ բաներ է ասում այս կապակցությամբ Տեր Հիսուսի խոսքերից, Մարկոս 7:8-9 համարները, ու պարապ տեղը զիս կպաշտեն, մարդոնց պատվիրած բաները իբրև վարդապետություն սովորեցնելով, վասնզի Աստծո պատվիրանքը թողնելով, մարդկանց ավանդությունը կբռնեք, ինչպես փարչելու, գավաթներու, մաքրությունները, ասոնց նման շատ ու շատ բաներ կնեք, եւ ինչպես գիտեք, ծիսական եկեղեցիներում որքան ավելորդություններ, որոնք Սուրբ գրքով պատվիրված չեն, սակայն մարդահնար են։ Մասունքների պաշտամունք, այս կամ այն սուրբից մնացած, ասենք, ոսկորի մի կտոր, կողի ոսկորնա, ձեռքի մատնա, կամ էլ ականջի կրճիկը։
եւ առիթից առիթ ի ցույց են դնում ժողովրդին, որպես հրաշքներ գործող, բժշկություններ անող, դուք պատկերացնում եք մեղավոր, մեռած մարդու ոսկորը, որ հողես հողին պիտի դառնա եւ վերջ, դա պաշտամունքի առարկա է դարձած, սուրբի, իսկ ով է սահմանում սուրբ հասկացողությունը, միայն Աստծո խոսքը, ովքեր են սրբերը, բոլոր նրանք, ովքեր որ Հիսուս Քրիստոսին, որպես Տեր եւ Փրկիչ ունեն, Քրիստոսի մեջ համարվում են սուրբ։ Ինչ է նշանակում սուրբ։ Սուրբ նշանակում է զատված, առանձնացված, Աստծո գործի եւ որոշակի առաքելության համար սահմանված։ Որտեղ է գրված, որ այսպիսի բաներ արեք։ Որտեղ է գրված։ Առաքյալների որևէ գրություններում նման բան չեք գտնի։ Մարդահնար բաներ են, որ կատարում են։ Եթե առաքելական ես, առաքյալների գրություններով առաջնորդվող, ինչպես ես մասնակցում հեթանոսական տոներին, որոնց քրիստոնեական գունավորում են տվել ուղղակի, տրնդես, կրակի վրայից պիտի թռչեն։ Կղերականը ինքն է վառում կրակը եւ նորապսակներին պիտի վրայից թռցնի։ Բայց նախ եւ առաջին ինքը օրինակ պիտի ծառայի, չէ՞։ Այդ երկան փիլոնը հակած թռչում է օդի մեջ էլ ոտքերով մի հատ մկրատ անելով հայտնվում է մյուս կողմը։ Վարդեվար աստղիկ չաստվածին նվիրված տոն է, մտցրել են որպես քրիստոնեական ավանդություն, խաչովել ջրի մեջ օրտնություն են անում, օրտնեցի եւ կնքեցի եւ չգիտեմ էլ ինչ են անում, որպեսզի երբ որ միմյանց վրա ջուր լցնեն, օրտնվեն։ Իրենց համար Աստծո օրտնությունը Քրիստոսի կատարած գործից, սիրուց չի գալիս, իրար վրա ջուր լցնելուց։ Եթե քեզ համարում ես առաքելական, ինչպես կարող ես չհավատալ շատ կարևոր մի հավատալիքի, որ կոչվում է եկեղեցու հափշտակություն։ Rapture of the church, восхищение of церкви, որին սպասում ենք ամեն օր։ Եվ Տերը խոստացավ իր խոսքի Տերն է, անպայմանորեն պիտի իրականանա Քրիստոսի երկրորդ գալուստից առաջ բոլոր մարգարեությունները իրողություն են դարձած։ Մնում է, որ Տերը հայտնվի, այդ հայտնվելը ամեն վայրկյանի կարող է տեղի ունենալ։ Գիրքը մեզ վստահ տալիս է այդ համոզումը Թեսաղոնիկեցիներին գրած առաջին նամակի 4 գլուխ 15-ից 17 համարները։ Վասզի Տեր ինքը ազդարության հրամանով, հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողով երկնքից պիտի իջնե, ճշմարիտ հավատացյալները պիտի լսեն սա։ Անհավատ մարդկության համար ոչ մի բան։ Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն, հետո մենք էլ որ ողջ մնացած ենք, նրանց հետ պիտի հափշտակվենք ամպերով Տիրոջ առջև ելնելու օդի մեջ եւ այնպես հավիտյան Տիրոջ հետ պիտի լինենք, ուստի այս խոսքերով մեկս մեկ մխիթարենք։ Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Աստված ասում է իմ ձեռքերի գործերի համար պատվեր տվեք։ Ինչ պատվեր ես դու տալիս։ Հա? Ամենօրյա ուզելը Տերը էստուր, հա? Մեկ բան Տեր ղրկի մեր սիրելի Փրկչին, որպեսզի այս մեղսալից կյանքի ընթացքը ավարտվի, որպեսզի քո թագավորությունը հաստատվի։ Քննիր հավատալիքներդ, թե դու հավատքի մեջ ես, Աստծո խոսքն էլ է այսպես ասում։ Բազմաթիվ այլ փաստեր կան եւ կարող ենք բերել, թե ինչպես առաքելականի անվան տակ
մարդկային, մարդահնար ավանդություններ են սովորեցնում ու նաև շատ ու շատ ողջամիտ սուրբ գրային գրություններ մերժում են։ Ճշմարիտ առաքելականով է, ովքեր որ անվերապահորեն հավատում են առաքյալների եւ մարգարեների գրություններին։ Ծննդոց առաջի գլուխ առաջի համարից միջև հայտնություն 22-րդ գլուխ եւ վերջին համարը մեզ համար սրբություն սրբոց է։ Հավատում ենք անվերապահորեն, ահա ճշմարիտ առաքելականները դուք եք։ Եվ աշխարհի շատ ու շատ անկյուններում, որ թերևս իրենց եկեղեցին ուրիշ անուն է կրում, բայց իրենք քանի որ ճշմարտապես հավատում են այս գրություններին, առաքյալների գրությունների հետևորդներն են։ Ամբողջ Սուրբ Գիրքը Աստծո շունչն է։ Պետրոս առաքյալը այդպես է գրում։ Առաջին նամակ, առաջի գլուխ 21 համար։ Աստծո սուրբ մարդիկ Սուրբ Հոգիից շարժված գրեցին եւ ամբողջ Գիրքը Աստծո շունչն է, որ օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու, որ Աստծո մարդը, ամեն բարի գործերի պատրաստ լինի։ Առաքյալների գրությունների սկիզբը սկսում է ապաշխարությամբ։ Սակայն ինչ են արել, փրկության միջոցը, ձևը փոխել են։ Մեկ ինչպես է դառնում քրիստոնյա։ Սուրբ Գիրքը ասում է, երբ որ մեկը գիտակցաբար իր մեղքերը Տիրոջը խոստովանում է, եւ լսեցինք ճշմարտության խոսքը մեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգու կնիքով կանգնվեցինք, Տիրոջը դարձանք։ Բայց ինչ են արել։ Մի ամբողջ ժողովուրդ մանկան մկրտությամբ փոխել են փրկության ձևը։ Մանուկին մկրտում հանում են, ասում են նոր մարդ եղավ, փրկվեց, քրիստոնյա դարձավ։ Այդ մանուկը մեծանում է, դառնում է մի մեծ հանցագործ։ Իր քրիստոնեությունից ինչ մնաց, ոչինչ։ Որքաններ են եղել ասելով, որ ինչ եք ինձ մկրտում, ես չեմ էլ հավատում ընդհանրապես։ Քրիստոսի եկեղեցին հաստատվել է Տեր Հիսուսի խաչի վրա թափված արյան վրա, այն կնքված եւ հաստատված է։ Եկեղեցու հիմքը Քրիստոսն է, ոչ թե մարդահնար կառույցը։ Առաջի Կորինթացիս 3:11 Մեկը չի կարող ուրիշ հիմք դնել, foundation, Հիսուս Քրիստոսից զատ։ Իսա ինչ է նշանակում։ Հավատալիքների վրա, իր անձի եւ կատարած գործի վրա։ Հետևաբար, առաքյալների եւ մարգարեների հիման վրա շինվածը հենց սա է։ Տեսնում եք ուղիղ կապը այստեղ։ Եթե տեսնում եք, շատ լավ է։ Եթե չենք տեսնում, նշանակում է լավ չեք հասկանում, նորից պիտի լսեք։ Թերևս երկրորդ, երրորդ անգամ։ Եվ լավ կլինի, որ մշտապես Աստծո խոսքը լսենք։ Որքան որ լսում ենք, նորանոր բաներ ենք մեզ համար հայտնագործում։ Եկեղեցու գլուխը նույնպես Քրիստոս է։ Մարդը չի կարող լինել անպակ գորգոր մարդանար տիտղոսներով եւ պաշտոններով։ Ճշմարիտ եկեղեցու գլուխը Քրիստոս է, ումով կազմված է եկեղեցին բոլոր ազգերից, ժողովուրդներից եւ ցեղերից, բոլոր ժամանակներից, եւ դրանք բոլորը վերստին ծնունդ ունեցող հավատացյալներն են։ Եկեք կարդանք Եփեսացիներին գրած նամակի առաջի գլուխ 22-23 համարները։ Եվ ամեն բան Քրիստոսի ոտքերի տակ հնազանդեցն է, եւ նրան որպես եկեղեցու գլուխը դրեց բոլոր բաների վրա, եկեղեցին նրա մարմինն է ու լրումը, որ կլեցնե ամենը ամեն բանի մեջ, այսինքն մեկ ամբողջականություն։ Քրիստոս եկեղեցու գլուխը եւ հավատացյալների միաբանությունը որպես նրա մարմինը։ 4 գլուխ 15-16 համարներն էլ կարդանք, հապա սիրով ճշմարտությանը հետևելով ամեն բան Քրիստոսով աճեցնենք, որ գլուխն է,
որ մեր բոլոր մարմինը մեկտեղ կազմված եւ բոլոր հոդվածները իրար հաղորդակցվելով կցված ամեն մեկ մասին չափով ներգործելով սիրով մարմնին աճում կտան շինության համար։ Բացահայտ է, ուրեմն եկեղեցու հիմքը Քրիստոս, եկեղեցու գլուխը Քրիստոս, եկեղեցու անկյունակարը ով Քրիստոս, cornerstone կամ ռուսերենով краеугольный камень։ Ամեն բան է ինքը, որպես ինքը լինի ամեն բանի մեջ։ Ցանկացած մի շինության ամրությունը պայմանավորված է այս նշվածներով։ Հիմքը, գլուխը եւ անկյունակարը, որտեղ բոլոր ճնշումը այս տեղերի վրա է գալիս։ Այդպես էլ Քրիստոս լինելով այս ամենը, եկեղեցու ամեն հոգը իր վրա է դրված։ Երբ որ մի խնդիր ունենք, մի բանով անցնում ենք, մենք ում ենք գնում։ Տեր Հիսուս Քրիստոսին, պատկերացնում եք 10 հոգի չի, 100 հոգի չի, հարյուրավոր միլիոններ եւ ամեն օր եւ ամեն նյութերով գնում են Քրիստոսին եւ Տերը սիրով ամենի հոգը կրում է։ Քրիստոսի եկեղեցին կենթանի կառույց է, ապրող օրգանիզմ է, ոչ թե շինությունը։ Շինությունը ծառայում է որպես եկեղեցի։ Մենք եթե այստեղ երբևէ չհավաքվենք, սա կհանդիսանա որպես մի շինություն։ Բայց այն եկեղեցի է դառնում, երբ որ մենք հավաքվում ենք, եւ Հիսուս ասաց, որտեղ որ 2-3 հոգի իմ անունովս հավաքվեն, ես այնտեղ եմ։ Շենքի ամեն մեկ քարը մյուսի հետ կապակցված է։ Ինչպես է կապակցված։ Շաղախով։ Քարերի արանքում շաղախ կա դրված, որպիսի ամուր լինի, իրարից չզատվեն, անգլերենով ասում են mud, M-U-D, ռասtvor ռուսերենով, այսինքն ցեմենտը եւ ավազը իրար խառնած։ Հավատացյալների միավորումներ, որպես կենթանի տաճար, պիտի կառուցվի։ Մեր մեջ շաղախ կա թե ոչ։ Այն էլ ինչպիսի շաղախ։ Այն Քրիստոսի սերն է։ Մի բան, որ երբեք մեզ իրարից չպիտի ազատի, անջատի, եթե մարդկային գործոնը մեջտեղ չլինի։ Պետրոս առաքյալը հետևյալն է ասում։ Առաջի գրած նամակում, առաջի գլուխ 22 համար։ Սուրբ սրտով մեկս մեկ պինդ սիրենք, այսինքն ամուր, անփոփոխ եւ դատարկ բաների համար թող այդ սերը երբեք չփախի, չքչանա, դեռ ավելին, առաքյալը մի շարք եկեղեցիներին գրեց, որ ձեր սերը թող գնալով ավելանա։ Այդ շաղախը Աստծո սերն է։ Մեր նյութի համար Պետրոս առաքյալը եւս ասելիք ունի, իր առաջին թանրական թղթում կարդանք, երկրորդ գլուխ 4-5 համարներն են։ Մոտեցեք անոր, Տիրոջը մոտենանք, ամեն օր մոտենանք, ամեն օր մեկ առավել քայլ անենք։ Այն կենթանի վեմին, որ թեպետ մարդոնց մե անարգված է, այսօր անեկդոտներ են պատմում, սպասեք, դեռ լավ օրը կգա։ Բայց Աստծո ընտրված ու պատվական է։ Դուք էլ կենթանի քարերի պես շինվեք հոգևոր տաճարը, սուրբ քահանայությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով Աստծո հաճելի հոգևոր պատարակներ մատուցանելու համար։ Այդ շաղախը թող այնքան ամուր լինի մեր մեջ, որ ոչինչ եւ որը մեկը մեզ իրարից չզատի։ Մի բան լավ գիտակցենք։ Մենք հավիտենականությունը միասին պիտի անցկացնենք։ Այդ միությունը
այստեղ կայացած է եւ հավիտենականության մեջ պիտի շարունակվի։ Հոգևոր պատարակներ, հոգևոր զոհեր, ինչ են սրանք։ Այն ամեն բաները, որոնք պիտի ծառայեն Աստծո փառքի համար։ Ներգործողը Սուրբ Հոգին է։ Առաջնորդողը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Հովանու 15-րդ գլուխ եւ 5 համարում Հիսուս ասաց. առանց ինձ որևէ բան չեք կարող անել։ Ուրեմն, երբ որ Սուրբ Հոգին ներգործում է եւ առաջնորդում է, իր փառքի համար ապրենք եւ ծառայենք եւ նաեւ մարգարեական եւ առաքելական գրությունները, որոնք կյանք են տալիս, ուրիշներին փոխանցենք։ Եվ ամեն բաների մեջ թող փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին հավիտյանս ամեն։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ ամեն։